Տիրիկեմ, խնդրեմ։ Պարոն Նայք, երեկ վարչապետը դիմադիների հարցին ի պատասխան հայտարարեց, որ ինքը բացահայտում ունի անելու, բայց այդ բացահայտումը չի տեղի ունեցած, որովհետև դիմադիները հեռացան Դահլիճից։ Բաղամյան 26 հարգել լրագրողներ, լրություն։ Բաղամյան 26 Telegram-յան ալիքը հայտ իր աղբյուրներին հղում անելով նշել էր, որ խոսքը գնում է քարագլխի հետ կապված իր դեպքերի հետ, որ բացահայտումներ այդ տեղից էր անելու վարչապետը։ Արդյոք դուք ունեք ինֆորմացիա, ինչ բացահայտում պետք է անել վարչապետը, արդյոք անելու է հետո, և արդյոք ընդդիմությունը տեղյակ էր, ինչի մասին է խոսքը, այդ պատճառով լքեց Դահլիճը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, ինչպես տեսակ, վարչապետը հենց խոսեց, ուներ կոնկրետ ասելիք ընդդիմադիրներին, ընդդիմադիրները այդ փաստով պայմանավորված միանգամից փախան Դահլիճից, որովհետև ըստ էության ճշմարտությունից մշտապես ընդդիմությունը փախել է, և սա էլ բացառություն չէր։ Իսկ ինչումն էր կայանում վարչապետի ասելիքը և որն էր բովանդակությունը, վարչապետը իր խոսքում նշեց, որ այդ ասելիքը կասի նայելով հասցեատերերի, ընդդիմադիրների աչքերին, որպեսզի նրանք ավելի լավ հասկանան այդ ճշմարտությունը, հաշվի նստեն այդ ճշմարտության հետ, և ըստ էության այդքանը վարչապետը ինքը, երբ որ կգա պատեհ պահը, վարչապետը կասի իր ասելիքը ընդդիմադիրների ներկայությամբ, եթե նրանք կրկին չփախնեն այդ ճշմարտությունից։ Վարչապետը ինքը պատեհ պահին կասի իր ասելիքը։